90 տարեկան եք դուք, պատերազմներ եք տեսել, շատ բան եք տեսել։ 40, 41 թվի պատերազմները, մու կաղինը գիտես, ինչ է կաղին, ծառ կաղինը, կաղինը բերք փեչ վրա խորովում էինք ուտում։ Հա, կաղին էիք ուտում։ Կաղին էինք խորովում, հումը չես կարող ուտես, կաղինը խորովում էինք ուտում։ Էդ կոլխոզ էր, անասունների համար քոսպ են լա ասում, քոսպ, սենց պոմբի, բարակ պոմբին, մապին, աստատկաներ պնդացրած, գնում էին բերում տամ անասուններին, մարդիկ նրանցից մի քիչ գողանում էին, բերում իրենք փեչի վրա տաքացնում, ուտում։ Հաճարը գիտես ինչ է հաճարը։ Հաճարը ղանձում էինք, մեկ-մեկ սենց դնում, սեմոշկի նման միջուկը հանում, թեփը գցում, միջուկը ուտում։ Շատ դաժան բաներ ենք տեսել։ Պրոշը գիտես ինչ է պրոշնը։ Լոբը խճիպի։ Լոբը խճիպի, որ չոլոբի մեջից անում ես պատյանը։ Էն աղմուկլը ալյուրի հետ խառնում, հաց սարքում, ուտում։ Դրա համար երկար եմ ապրում։ Շատ բաների միջով եք անցել, որ ասում են խաղաղություն ա լինելու Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, հավատում եք դուք այդ խաղաղությանը։ Չեմ հավատում։ Չեք ուզում, չեք հավատում։ Ինչի, որովհետև Ալիևին չես կարող վստահել։ Ալիևը ագրեսիվ մարդ ա։ Իրան այսքան խիղճ չունի։ Ինքը ուրիշ տեղից վարձ զինվորներ ա բերում կտորում, իրա վեճի չի մուքա, է մի բուռ մարդիկ եք, մեզանից ա գոնում, մեր երեխաներից, մեր թոռներից։ Մի բուռ։ Ինը աղջիկ թոռն ունեմ, մի տղա։ Ասում եմ գնամ վայանկոմատում, ասեմ, մեղք եմ էլի, մի տղա ին բացառություն ա, ասում ա, չեն ների, չեն թողացել, որ գնամ։ Հենա ծառայում ես, ամառը պիտի գա, հաջողություն լինի։ Ես խաղաղություն եմ ուզում, խաղաղություն։ Թեկուզ մի քիչ ապրուստ դժվար լինի, կստեղծվի։ Բայց խաղաղությունը չես կարա։ Որ վախենաս գնաս էն կողմի ծառի տակից պտուղները հավաքես, Քո բերքը։ Ոնց կլինի, բայց խաղաղությունին կբերես, օրդ անց կկացնես։ Կտանես ծախես, հացի փող կաշխատես։